Ինչպես այդ տրավմադրությունը? Շատ լավ չէր կարող լինել։ Այսօր հատուկ ուշադրության ես դու արժանացել այստեղ, հատկապես լրատվամիջոցների կողմից։ Ինչ է դուք կարծում, արդյոք տարբերություն կլինի ծառայության մեջ, ինչ տրավմադրության մեջ գնում եւ ինչ։ Թեմայի մասին չեմ էլ մտածում, որովհետեւ չեմ կարծում, թե որը խնդիր կա կամ կարիք կա դրա մասին մտածելու։ Մենք չենք հիշում Հայաստանում դեպք, երբ վարչապետի բորդում ճանապարհենք բանակ ծառայության։ Դու առաջինն ես այս պարագայում, ամեն դեպքում լուսաբանվելով, ինչ կարող ես ասել։ Ես կասեմ, դա շատ բնական ու նորմալ բան է, եթե երկար տարիներ չի եղել, չի նշանակում, որ պետք է դրան որպես, չգիտեմ, յուրահատուկ կամ թե արտարոց բան վերաբերվել, դրիֆ նորմալ բնական երևույթ է իմ կարծիքով։ Ցանկանաս գնաս ծառայության։ Տարբերություն չկա, որտեղ ավելի շատ օգուտ կկարողանամ տալ։ Կամ եթե առաջնագից ու արտաշնակ Լեռնային Ղարաբաղ։ Յանշանը։ Ես գնալու եմ առաջնագից Ղարաբաղ եմ գնալու, դիմում եմ գրել, Արցախի Հանրապետություն եմ գնալու։ Իսկ թե կոնկրետ որ զորամաս դեռ վիճականությունից սպարս կլինի։ Դա քո որոշումն է։ Հա, հա։ Այդ օրինակով դու ուզում ես մյուսներին ծառայել օրինակ, թե ինչ խն, ինչու այդպեսի որոշում կայացել։ Այդ որոշումը փոքր ժամանակվանից կայացած եմ եղել։ Ուհիմա։ Պատկերացնու՞մ ես ծառայության դժվարությունները։ Հա, միանշանակ, իհարկե, բայց կարծում եմ ոչ մի արտարոց բան չկա։ Ինչ ես կարծում, որ տարբերություններ կլինեն ծառայության առումով մյուս դինակոչիկների համեմատի։ Չէ, վստահ եմ, որ չէ։ Չեն ասում վարչապետի որդին է, տեսեք, ծառայում է, նրան արտոնություններ են տրվելու։ Չեն տրվելու։ Ես վստահ եմ, որ չեն տրվելու։ Աշոտ վարչապետը Նիկոլ Փաշինյանը հաճախ է խոսել բանակում փոփոխություններից, հատկապես վարչապետ դառնալուց հետո դրանք առաջնային ուշադրության կենտրոնում է պահել եւ դու նաև լինելու ես այն մարդը, ով ամենամոտիկից կտեսնի այդ խնդիրները։ Ինչ ես կարծում, փոփոխություն եղել է արդեն բանակում, եւ եթե տեսնես խնդիրներ, բարձրաձայնելու ես դրանց մասին։ Միանշանակ եմ կյանքի բոլոր իրավիճակներում, որտեղ ուզում եմ լինեմ, երբ խնդիրներ տեսնեմ, միշտ էլ բարձրաձայնելու եմ ու կանկախ ամեն ինչից, նույն ձևով էլ բանակում եմ լինելու։ Պատկերացում չունեմ։ Դիվորներն արդեն առանձնակի փոփոխություններ են տեսնում հագուստի, սննդի ոլորտում, խոսում են, որ միջավայրը, մարդկային հարաբերություններն են փոփոխվել, բանակում ավելի լավացել են։ Դու քո ծառայությամբ ուշադիր ես լինել դրանք նպաստելու ես, կարծում ես, որ այդպես է իսկապես։ Իրականում չեմ կարող որոշել կարծիք հայտնեմ փոփոխությունների բանի մասին, քանի չեմ եղել այնտեղ, այս էլ եմ շատ զինվորներից լսել այդ ամենի մասին, բայց այնտեղ արդեն պարզ կլինի ամեն ինչ։ Ինչ է քո վերաբերմունք թե այն զինծառայողների նկատմամբ, այն պատանիների նկատմամբ, ովքեր խուսափել են մինչ այս զինծառայությունից, ու ինձ հասկանում ես նրանց տրամադրությունը։ Բնական երևույթ է, ուղղակի։ Ոչ ոք այսօր էլ է հանդես գալու, որ վերադառնա ծառայության։ Ահա, միանշանակ, այդ անբնական երևույթ է բանակ չգնալու, դա մեր պարտականությունն է, մեր հայրենիքի, մեր ծնողների ու ընդհանուր մարդկության առջև ծառայել այսօր։ Մեր ծառայության նպատակը խաղաղություն հաստատելն է, ու մենք վարտավոր ենք այդ անենք։ Մինչև զորակ կոչվելը, հա, սկսած զինկոմիսարիատից տեղական եւ հա, ձեր տարածքային եւ այստեղ կենտրոնական հոսպիտալու զինկոմիսարիատում արդեն որևիցե խնդիրներ նկատել ես, հարցեր առաջացել։ Շամունից նորմալ է եղել, լավ վերաբերմունք ու ամեն ինչ բոլոր պայմանները ապահովված են, ոչ էլ սա ամեն ինչ նորմալ է եղել։ Նոր Հայաստանում դու առաջին պաշտոնյայի որդին ես, ով կարելի ասել այսպես մեծ շուկով գնում է բանակ, այսինքն մենք ականատես չենք եղել, որ պաշտոնյայի հատկապես վարչապետի որդին ծառայի բանակում, սա կարելի ասել նախադեպ է, ինչ կասես այդ մասին։ Դա բնական երևույթ է, ուղղակի դա բնական է, դա նորմալ է, դա ոչ վատ է, ոչ լավ է, դա նորմալ է, ուղղակի։ Այսպես պետք է լինի։ Պետք է լինի, դա բնական է, ոչ զարմանալու կարիք կա, ոչ որովիցե ուրիշ։ Եթե չի եղել այսքան տարիներ, այդ դրա վրա ավելի շատ է պետք զարմանալ, քան որ այսօր այդ երևույթը կա։ Այն ասում են, որ արդեն 300 պատանիներ, ովքեր դրսում են ու խուսափել են ծառայությունից, իրենք ցանկանում են վերադառնալ։ Ինչ ես կարծում, դու ինչքանով ես օրինակ եղել նրանց համար ու քո այս օրինակը ինչ է։ Պատկերացում չունեմ, իրականում չեմ կարող վերլուծել, բայց գիտեմ։ Հաստատում ճիշտ որոշում են կայացել ու որպես Հայաստանի քաղաքացի շնորհակալ եմ նրանց այդ որոշումը կայացնելու համար։ Հաստատ ամենաշատը ում ես կարոտելու այդ 2 տարիների ընթացքում։ Անհատապես չեմ կարող ասեմ, մտնելորդ միջավայրը ամեն ինչը, բայց նույն ձևով ընտրու բանակ գնալուց հետո բանակն եմ կարոտելու վստահ։
ոչ մի արտարոզման այդ կարոտի մեջ չեմ տեսնում, դրվ նորմալ է։ Ընտանիքից նաև։ Հա, բոլորին էլ կարոտելու եմ ամեն ինչը։ Փոքրիկ քույրիկը ինչպես ճանապարհեց, ինչպես ընդունեց։ Քնած էր, ուզեցի արթնացնեմ։ Պասում ես, որ հայրը այստեղ է լինելու և մայրը քեզ ճանապարհելու է։ Հա, կարծում եմ, հուսահ չեմ, բայց հա երևի ամենայն հավանականությամբ։ Իսկ այդ երկու տարին ինչ կփոխի քո մեջ, ինչ հույսով ես գնում ու վերադարձին, ինչ ակնկալիքներ։ Ակնկալիքներ չունեմ, բայց գիտեմ, որ շատ բան կփոխի, բայց թե դեպի ուր կփոխի ու ինչ կփոխի, չեմ կարող ասել միջև չլինի։ Հա, միանշանակ կարծում եմ, դեպի վատը այդ մարդն ընտրում, ինքը դեպի լավը փոխի, թե դեպի վատը ես կարծում եմ, այնպես խնդիր չունեմ։ Շնորհակալ եմ։ Իմ կյանքում ոչ մի բան չփոխվել իրականում այդ տեսանկյունը դա դառնում բարի ծառայությունը բարի ծառայությունը։